աշխատանքներն ու ծրագրերը։ Դերևս ամենածավալուն եւ մասշտաբային աշխատանքները կատարվում են շինարարության եւ բարեկարգման ոլորտում։ Մեր եւ մեր քաղաքացիների համար առաջնահերթ կարեւորություն ունեն երեխաներին եւ առողջապահական համակարգին վերաբերող օբյեկտները, մանկապարտեզները, պոլիկլինիկաները։ Այս պահին հիմնանորոգման փուլում են գտնվում երկու պոլիկլինիկաներ Ավան եւ Նոր Կմարաշ վարչական շրջաններում, ինչպես նաեւ Երևանի 22 մանկապարտեզների շենքեր, որոնք երկու տարբեր ծրագրերով են, բայց հիմնանորոգման էությունը դրանից չի փոխվում։ Եվս երկու մանկապարտեզների աշխատանքներ ավարտվել են տարվա ընթացքում, մեկ մանկապարտեզի մասով էլ գտնվում ենք կառուցման մրցույթի փուլում։ Ծրագրի հաջող ընթացքը նաև մեզ թույլ է տվել մեր գործընկեր կազմակերպությունների հետ սկսել ծրագրի հաջորդ փուլի աշխատանքը, որով նախատեսվում է 34 մանկապարտեզների եւ 6 պոլիկլինիկաների հիմնանորոգում եւ վերանորոգում, եւ եւս 35 մանկապարտեզներում, որտեղ որ արդեն իսկ աշխատանքները արված են հիմնանորոգման, նախատեսում ենք էներգաարդյունավետության միջոցառումներ իրականացնել։ Առանձնահատուկ ուշադրություն ենք դարձրել մշակութային կենտրոններին։ Այժմ հիմնանորոգվում է Մհեր Մկրտչյանի անվան արտիստական թատրոնը, մրցութային փուլում է Երևանի